Ողջույն, լայնուս կետեմ կայքի արգարժան այցելուններ, սիմվոլիզմը մեր իրականության մեջ բավականին մեծ նշանակություն ու դեր ունի, և հատկապես այն կառույցները, ովքեր սիմվոլներին մեծ ուշադրություն են դարձնում կամ տարեթվերին, որոնք սիմվոլիկ են, կամ որևէ նշանակություն ունեն տվյալ ժողովրդի ազգի պետության համար, բավականին հետաքրքիր կարողանում են դրանց հետ կապված ինտրիգներ, երևույթներ, դեպքեր ստեղծել, որը թվում է, թե իր ազդեցությունը չի ունենում, բայց կարծում եմ ենթագիտակցության մեջ տպավորվում է և տարիների ընթացքում դա բավականին լուրջ ներգործություն ունենում է ոչ թե կոնկրետ անհատի, ինչ-որ հավաքական, այլ ամբողջ մի պետության, ազգաբնակության վրա։ Եվ անհասկանալի է մեզ համար, թե մայիսի 8-ին նշանակված դատավարությունը Ռոբերտ Քոչարյանի, Սեյրան Օհանյանի և Յուրի Խաչատուրովի, որոնցից, գիտեք, հայրենասիրությունը, որպես այդպիսին, ոչ թե մենք նրանց կենսագրությունը կարդալով յուրաքանչյուրի, տեսնում ենք այդ ամեն ինչ, հայրենասիրությունը, հանուն հայրենիքի պատրաստակամությունը նույնիսկ կյանքը տալ, և նրանցից երկուսը գոնե մեծագույն դերակատարություն են ունեցել Շուշիի օպերացիայի ժամանակ Հարսանիք լեռներում, երբ ազատագրվեց 92 թվականի մայիսի 8-ին Շուշին, Արցախում։ Հիմա այդ օրը դատում են հիմնական դերակատարներին։ Սա ի՞նչ է, պատահականություն, թե կանխամտածված դավադրություն։ Ահա այս և այսօր շատ ակտուալ թեմաների շուրջ ես կզրուցեմ Հայկ Նահապետյանի հետ, մենք մոտ 4 ամիս է այս ֆորմատով չէինք աշխատում, հիմա որոշել ենք, որ ամեն շաբաթ անպայման 1-2 հաղորդում անելու ենք։ Պարոն Նահապետյան, նախ շնորհակալություն, որ գիտեմ այսօր շատ զբաղված եք, բայց ժամանակ չարեցիք, ի՞նչն է պատճառը, որ հենց մայիսի 8-ին այդ սիմվոլիզմի ինչ-որ դրվագ է, դա դավադրություն է, դա պատահականություն է, ի՞նչ է տեղի ունենում մայիսի 8-ին Հայաստանի Հանրապետության շուրջ այդ դատավարության։ Նախ մայիսի 8-ը 92 թվականի Շուշի ազատագրումից հետո մեր ժողովրդի, Արցախում մեր հայրենակիցների, Հայաստանի Հանրապետության և համայն հայության համար իսկապես ամենափառավոր օրերից մեկն է, որտեվ մենք դարեր շարունակ կորցնելով, լինելով պետականությունից զուրկ, տարբեր պետությունների, կայսրությունների իրավունքի և հսկողության դաշտում ապրող ժողովուրդ 91-ին հանգամանքների բերումով անկախացավ Հայաստանը, իսկ 92-ին Արցախյան ազատամարտի ամենամեծ առաջին փառահեղ հաղթանակ եղավ Շուշի ազատագրումը։ Ազատագրում, որի օպերացիան ես հավաստի եմ ասում Ռուսաստանի Դաշնության ռազմական ակադեմիաներում որպես ուսանելի օրինակ, թե ինչպես կարող են պակաս ուժերով, ռազմական խորագիտությամբ և խորամանկությամբ ազատագրել տարածք նվազագույն զոհերով։ Մայիսի 8-ը մեր ժողովրդի միավորման, մեր ժողովրդի կամքի արտահայտմամբ հաղթանակ տոնելու, մեր միասնականությամբ, այդ հաղթանակը կերտող և կրող ռազմաքաղաքական ղեկավարության հաղթանակի օրն էր։ Այսինքն իսկապես ամսի 8-ը ամեն հայի մեջ արտնացրեց այն հույսը, որ այո, կա ելք մեր կորցրած պատմական հայրենիքի մասերը հետ բերելու։ Եվ հիմա պատկերացրեք, անցել է 18 տարի, իսկ վերջին 2 տարին, եթե հանենք, մայիսի 8-ը իսկապես տոնական էր մեր ժողովրդի համար, տոնական էր համայն հայության համար, և այսօր մայիսի 8-ին ինչ ունենք, ունենք Արցախի այդ ժամանակվա ռազմաքաղաքական ղեկավարներից Ռոբերտ Քոչարյանի առաջնորդին, Շուշի օպերացիայի հարվածային ուղղություններից մեկի հրամանատար Սեյրան Օհանյանի և Արցախյան ազատամարտում և Հայաստանի Հանրապետության սահմանները պաշտպանելուց անուրանալի դերակատարում ունեցող նախին մեր զինված ուժերի գլխավոր շտաբի Յուրի Խաչատուրովի դատավարությունը։
Այսինքն անգամ մղձավանջում չէր կարելի պատկերացնել, որ հաղթող երկրի ծնկած ժողովրդի դարեր ընթացքում եւ հիմա այլևս իր մեջ կուղած հաղթանակ տոնած ժողովրդի ղեկավարները, ղեկավարների մի մասը այսօր դատարանում դատվում են մի մեղադրանքով, որը իրականության հետ որևից աղերս չունի։ Այսինքն այդ դատավարությունը ընդամենը ոչ թե պատճառ է, այլ միջոց, որպիսի անազատության մեջ գտնվեն Ռոբերտ Քոչարյանը, անազատության մեջ գտնվի նաև այլ հոդվածով դատվող Մամել Գրիգորյանը, խափանման միջոցը փոխած ազատության մեջ գտնվող, բայց քրեական գործով անցնող Սերյան Օհանյանը եւ Յուրի Խաչատրյանը։ Մայիսի 8-ին մեր հաղթանակի, մեր բասկի ուժի եւ մեր ռազմական խորագիտության ցույց տալու օրը մեր հակառակորդների, որը իրական է, դա վիրտուալ չէ, խոսքը Ադրբեջանի մասին է, ինչու՞ չէ նաև Թուրքիայի, նրանց համար սուք էր։ Հիմա պատկերացրեք, այդ սուքը իրանց համար վերածվել է ուրախություն, որտեղ այդ հաղթանակը կերտողներ, կազմակերպողներ անձինք այսօր դատվում, ընդ որում չեն դատվում այլ երկրներում, դատվում է Հայաստանի Հանրապետությունում, այսինքն երկրորդ զավեշտը կա։ Մայիսի 8-ը պատահական ընտրված չնանք, ովքեր որ որոշումներ կայացնում են, այս մեր ժողովրդի ամենազգացմունքային տեղերին խփելու, սա այդ որոշումներից մեկն է։ Ամսի 8-ին մեր այդ հաղթանակի, մեր միակամության, մեր ղեկավարների խորագետ լինելու, քաջարը լինելու այդ իրողությունը փորձում են պղծել այդ ղեկավարներին դատելով։ Այն որ օրվա իշխանությունները 2 տարի ամեն ինչ արել են, որպեսզի առաջին հերթին Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիները առավելագույն բաժանվեն տարբեր խավերի, տարբեր շերտերի, սոցիալական խմբերի, որոնց մեջ կա հակասություններ եւ այդ հակասությունները վերած են հակամարտության, ճշտամտության եւ ատելության, դրա դրսեւորումներից է նաեւ պատերազմի մեջ գտնվող մեր հայրենակիցների ամտանգության Արցախի մասն է խոսքը, որպես երաշխավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այսօր աշխանաբար բարիկադների տարբեր կողմերում են հայտնվում։ Այսինքն Արցախյան ազատամարտի հաղթանակը ինքն նաև միակամության մեկ նպատակին հավաքական ձևով խփելու իրողություն էր։ Այդ իրողությունը նաև այսօր էլ է ճլացվում։ Պատական չի, որ Ռոբերտ Քոչարյանը որոշ գնահատականներով ասում են, որ քաղ բանտարկյալ է, ես այլ գնահատականում Ռոբերտ Քոչարյանը պատանդ է եւ պատանդարու է Հայաստանի օրվա իշխանությունների կողմից, բայց պատվիրված ադրբեջանա-թուրքական տանդեմի կողմից, նա պատանդ է։ Հաղթող հրամանատարին, հաղթող նախագահին բանտարկել եւ դատել, դա միայն կարող է թուրքը ադրբեջանցին անել, բայց արվում է հայ ձեռքով, ընդ որ մեր պատմության մեջ քիչ են դրվագներ, որ մեր հերոսներին, ցավոք սրտի, մեր երկրի ղեկավարներին հանգամանքների բերումով այլոք ծառայելով օտարին ձերբակալում են կամ սպանում են կամ դատում են, այդպիսի դեպքեր եղել է։ Սա այնինչ այսօր կատարվում է, դեպքերից մեկն է։ Ռոբերտ Քոչարյանը պատանդ է թուրք-ադրբեջանական տանդեմի գործիք հանդիսացող Լևոն Տեր-Պետրոսյան, Նիկոլ Փաշինյան օրվա իշխանությունների ձեռքին։ Հիմա տեսեք, պարոն Հապետյան, 92 թվական մայիսի 8։ Իմ համար այդ օրը անմոռանալի է, որովհետև մենք 92 թվականին նախ ամսի 4-ին պետք է մեկնեինք Իրանի Իսլամական Հանրապետության մայրաքաղաք Թեհրան Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարած պատվիրակության կազմով, բայց այդ այցը հետաձգվեց ամսի 7-ին, մենք 7-ին ես պաշտոնական պատվիրակության կազմում էի որպես գերագույն խորհրդի պատգամավոր, նաև դաշնակցության ֆրակցիայի անդամ, մենք մեկնեցինք ամսի 7-ին։ Եվ ամսի 8-ին այն ժամին, երբ որ Ռավսանջանի գլխավորությամբ ուրեմն նստած էինք երկու պատվիրակություններով, Լևոն Տեր-Պետրոսյանն էր, Փափազյանն էր, ես էի, կային Արասահակյանն էր, եթե չեմ սխալվում, ուրեմն Ռավսանջանին էր մեջտեղում, եւ այդ ժամանակ Ադրբեջանի նախագահի պաշտոնակատար, որտեւ այդ օրերին շատ Մահմեդով, եթե չեմ սխալվում, նստած էին, եւ այն ժամին, երբ որ մերոնք արդեն Շուշին գրավել էին, ուրեմն Ռավսանջանայի միջնորդությամբ Հայաստանի ու Ադրբեջանի նախագահները ձեռ-ձեռի տվեցին, ինչ որ հայտարարություն պետք է ընդունվեր։ Ընդ որում, Իրանի Իսլամական Հանրապետության ղեկավարությունը կարողացել էր
ինֆորմացիոն ունենց բլոկադա ստեղծել Ադրբեջանի պատվիրակության համար, որ մենք արդեն գիտեինք, որ Շուշին մերոնք գրավել են, բայց ադրբեջանցիները դեռ չգիտեին։ Որտեւ Ռավսանջանին պետք էր, որ այդ երկու նախագահները միմյանց ձեռք սեղմեին, ես հիշում եմ, որտեւ դա տեղի են ունենում ամբողջը մեր աչքի առաջ, Լևոն Տեր-Պետրոսյանի ջղային զրույցները, ուրեմն Վազգեն Սարգսյանի հետ, Վազգեն Մանուկյանի հետ, ուրեմն տարբեր պաշտոնատար անձանց հետ, բայց միևնույն է, մենք գիտեինք արդեն, որ Շուշին գրաված է, եւ դա այդ սիմվոլիկ շատ կարևոր է, ասենք նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանը ինձ հորդորեց, որ հանկարծ հավաքում, երբ որ պիտի գնային Արարատ միություն, բազմահազարանոց հավաքեր, այնտեղ հանկարծ ես այդ մասին չհայտնեմ իլուր բոլորին, որտեղ դեռևս ազերիները չգիտեն։ Հետո մենք հիշում եմ, գնացինք այնտեղ Գորգերի թանգարան, հետո այդ ուրը ուղևորվեցինք դեպի Սփահան հայկական համայնքի հետ հանդիպման, որտեղ Արարատ մարզավանում արդեն հանդիպել էինք, գիտեք, մենք ցնցության մեջ էինք, այդ թվում նաև Լևոն Տեր-Պետրոսյանը։ Համենայն դեպս, նույնիսկ վերադարձին հիշում եմ, այդ լուսանկարները ներկա, մեր լուսահոգի նկարիչը նախագահի ժամանակ նկարում էր, կա, որ ես բավականին լավ այնպես քեֆովցած ինքնաթիռի մեջ, գիտեք, ես մտածեի, որ դրանից մոտավորապես 28 տարի հետո այդ օրը մենք դատելու ենք Շուշի ազատագրման հիմնական դերակատարների, գիտեք, դա նույնն էր, որ ես մտածեի, որ Հայաստան աշխարհ չկա, ընդհանրապես չի եղել, տեզերք չկա, ոչինչ չի եղել, բայց այսօր այդ իրողությունը դառնում մեր բոլորիս աչքի առաջ։ Պարոն Ապետյան, ես կուզենայի դուք գնահատեք, որտեղ Լավրովի հայտարարությունից հետո ամերիկյան գործդեպում հայտարարությունը լավ էս վերջերս, որ ողջունում են ինչ-որ Հայաստանում դատաիրավական փոփոխությունների հետ կապված այդ գործընթացները, ինչ արեց Լավրովը, ինչ անում ամերիկյան գործդեպի այդ հայտարարությունը, ինչ է տեղի ունենում, ուր ենք մենք գնում, պարոն Նահապետյան, դուք որպես փորձառու զինվորական մարդ, որ այդ օրերին մարտի դաշտում է եղել, ոչ կբրութագրեք, ինչ է տեղի ունենում։ Ես հիշեցիք 92 Շուշին, ես ուզում եմ Ռոբերտ Քոչարյանի, որպես կամային բարձր որակներ ունեցող բավականին հերատես քաղաքական գործիչ, իր երեք կարևորագույն մեր ժողովրդի վերջին 30 տարվա իրողությունների մեջ երեք դրվագի վրա ուշադրություն դարձնել, որտեղ իր մասնակցությունը ամենաեյականն ու ամենակարևորն է, եւ որը իրոք վճռորոշ եղել Արցախյան ազատամարտում մեր հաղթանակի եւ այնուհետեւ այդ հաղթանակը պահպանելու համար։ Նախ Շուշի հետ կապված 92-ին պետք է հիշենք, որ 92-ի մայիսից առաջ մարտ-ապրիլ ամիսներին բանակցություններ էր գնում եւ ադրբեջանցիները հայերի հետ Մինսկում պետք է հանդիպեին։ Այդ Տեր Պետրոսյանի այն ժամանակն էր, երբ որ ադրբեջանցիների եւ Թուրքիայի հետ ինքը քիրվայության ֆոնի վրա փորձում էր Արցախը տեսնել Ադրբեջանի կազմում, մեկ էլ Շուշի օպերացիան։ Հաջորդ, իսկ Շուշի օպերացիան բնականաբար Արցախում ռազմաքաղաքական ղեկավարության որոշումներ, կազմակերպումներ եւ իրականացումներ, որի առաջին դեմքը Ռոբերտ Քոչարյանն էր։ Երկրորդ դեպքը հիշեմ, որ մեծ հաշվով Արցախ աշխարհը ռազմավարական առումով, որ պետությանը կլինի, առաջնորդին որոշում է, թե ումն է Քարվաճորը, նախկին Քելբաճորը, իր ռազմավարական դիրքով եւ Հայաստանի հետ ունեցած կապով։ Քարվաճորի ազատագրումից հետո Ռոբերտ Քոչարյանը հրավիրվում է Երևան եւ Լևոն Տեր-Պետրոսյանը պահանջում է, որպեսզի Ռոբերտ Քոչարյանը Քարվաճորը հանձնի։ Սա իրողություն է, այլևս սա գաղտնիք չէ, եւ Ռոբերտ Քոչարյանը ընդամենը դիմում է Միքայելի, որը իր մեջ լուրջ խորագիտություն եւ հնարք է պարունակում։ Նա հասկանում է, որ այնուամենայնիվ Երևանը որոշում է կայացրել Քարվաճորը հանձնելով իրապես հանձնել Արցախ, այսինքն թողել Ադրբեջանի կազմում։ Նա ժամանակ է խնդրում, որպեսզի մեր ուժերի համապատասխան բարձունքների վրա տեղակայումը արագ կազմակերպի, որ հետո հանձնվի, եւ վերադառնում է Արցախ մի քանի օրից հետո Աղդամի փայլուն օպերացիան, այսինքն ազատագրվում է Աղդամ, իսկ Աղդամ ազատագրով ինքը պայմաններ ստեղծում, որպեսզի Արաքսի հովիտը
այդ երեք շրջանները, որ Հայաստանի մեր այսօրվա վաղվա եւ ապագայի սերունդների համար ամենակարևոր ռազմավարական շրջաններն են իրենցից ներկայացնում։ Եվ տեղի ունենում Աղդամի ազատագրումը, որի որոշումը բնականաբար Ռոբերտ Քոչյանն է կայացնում ի հակադրություն Երևանի եւ ի հակադրություն Լևոն Տեր-Պետրոսյանի, եւ որից հետո Արցախյան ազատամարտը եւ այդ տարածքին ազատագրումը այլևս այլ հարցան մեջ է։ Մենք ազատագրում ենք։ Եվ եւս մի կարևոր դրվագ կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրել, որտեղ Ռոբերտ Քոչյանի մասնակցությունը որպես այդ գործում անուրանալի եւ շատ կարևոր, դա 97-98 թվականներին, երբ Լևոն Տեր-Պետրոսյան, այն ժամանակ Հայաստանի վարչապետ, ներկայիս Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյան տանդեմը փորձեր անում փուլային տարբերակը կյանքի կոչել։ Եվ այդ փուլային տարբերակը վիճեցրեցին 4 անձ, որից երկուսը Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունն էին, իդեմս Ռոբերտ Քոչյանի, Սամվել Բաբանի եւ Երևանում Վազգեն Սարգսյան եւ Սերժ Սարգսյան։ Այսքան, եթե ուշացում դարձնում ենք, մեր ազատամարտի ամենակարևոր 3 դրվագում ամենաեական մասնակցություն ունեցել է Ռոբերտ Քոչյանը։ Եվ ահա հիմա իրավիճակի հանգամանքների բերումով, երբ Լևոն Տեր-Պետրոսյանի ներկայացիչ Նիկոլ Փաշինյանը եւ ոչ միայն իր ներկայացիչ, բայց նաեւ իր ներկայացիչ այսօր օրվա իշխանությունը կազմում Լևոն Տեր-Պետրոսյանը որպես քենախնդիր անձնավորություն, թեև ինքը հրապարակապ ներկայանում որպես քրիստոնյա, դա իրականության հետ բնավ երբևիցե եւ որևիցե աղերս չունի։ Նա նաեւ բրեշխնդրության մոլուսկով տարված ինքնա բավարարում է ապրում, այնպես ինչպես երբ մարտի 1-ին 2008-ին մեր փողոցներում մեր բախում եղավ եւ 10 զոհ եղավ եւ հարյուրավոր վիրավորներ, ինքը բավարարված քնեց։ Դուք պատկասում եք այդ մարդու թշնամանքը, ատելությունը իշխանությունների հանդեպ այնքան մեծ էր, որ զոհերի արդյունքում, որ ինքը հասկանում էր հետագայում այդ զոհերը ինքը քաղաքական նպատակներով կարող է շահարկման նյութ դարձնել։ Եվ այսօր, երբ Ռոբերտ Քոչյանը բանտում է հանիրավի, այլևս որևիցե իրավական հիմնավորում չկա, ինչպես ասում են, անգամ Քոչյանի դատավարության պահով այն խաշած եփած հավի ծիծաղն է գալիս, որ չկա որևիցե բան, արեստական ինչեր ասես չեն փորձում այդ տիկին դատավորի նկատմամբ էլ վիրահատություններ, վաղալ դեպքեր, այսինքն իրենք չգիտեն անգամ ոնց պահեն, բայց նպատակ ունեն պահել, որովհետև պատանդառու մարդը պետք է պատանդում գտնվի։ Եվ Ռոբերտ Քոչյանի նկատմամբ իրականում Լևոն Տեր-Պետրոսյանը առաջին հերթին վրեժխնդիր է 92, 93 և 97-98 թվականների իր կրած պարտություններից Արցախյան ազատամարտի, կհասնենք 2000, այդ 3, ես խոսքս ազատամարտի եւ փուլային տարբերակի, իրականում ինքը պարտություն է գրել, ինքը շատ հասկանում է Ռոբերտ Քոչյանից, եւ այսօր Ռոբերտ Քոչյանը որ բանտում է, ինքը այդ պարտությունները փորձում է փոխհատուցել ինքնա բավարարմամբ, ինքը իրեն լավ է զգում, երբ որ ինքը ազատության մեջ է, իսկ Քոչյանը հանիրավի բանտում։ Երբ որ նույն Քոչյանը 2008 թվականին, երբ որ ընտրվեց Սերժ Սարգսյանը նախագահ, կարող էր Քոչյանը զուտ մարդկային առումով, ընկերական առումով Սերժ Սարգսյանին խորհուրդ տալ, որպես այլևս նորընտիր նախագահ, որ օրենքի ամբողջ ուժը կիրառի 2008 թվականի այդ անկարգությունների եւ սահմանադրական կարգը տապալող անձանց եւ նրանց կազմակերպիչների նկատմամբ, եւ վստահաբար Լևոն Տեր-Պետրոսյանը հիմնավորված կերպով, հաշվառնելով որ ձայնագրությունները կային հեռախոսային խոսակցությունների, հայտնվել երկար տարիներ բանտում, ճիշտ է, բայց ոչ Ռոբերտ Քոչյանը, ոչ Սերժ Սարգսյանը այդ բանը չարեցին։ Հիմա պատկերացրեք իրենց այդ չարացին ի պատասխան Լևոն Տեր-Պետրոսյանի քայլերը։ Ինչ վերաբերում է Լևոն Տեր-Պետրոսյանի, թե Նիկոլ Փաշինյանի, թե Լևոն Տեր-Պետրոսյանը իրականում, եթե մենք նայում ենք, այսօր Հայաստանում կարևորագույն պաշտոններ զբաղեցնում են Լևոն Տեր-Պետրոսյանի ամենամտերիմ մարդիկ, մասնավորապես ազգային ժողովում, որը գործադիրի վրա որոշակի նաև վերահսկողական գործառույթներ ունի 15 թվականի նոր ընդունված համալսարանից, այդ վերահսկողությունը իրականում երկու կարևոր հանձնաժողով կա, որը իրականացնում է արտաքին հարաբերությունները, որտեղ հանձնաժողովի նախագահը եւ տեղակալը, նախագահի հայրը եւ տեղակալը Ռոբերտ Քոչյանի ամենամոտ մարդիկ են, Կարապետ Ռուբինյանի, այո, այո, եւ մյուս Իգիթյանը, եւ մյուս հանձնաժողովը պաշտպանության ներքին գործերը Անդրանիկը Քոչարյան, այսինքն այդ երկու անձով
Leon Տեր-Պետրոսյանը փաստացի ինքը կարողանում է ազգային ժողովի կարևորագույն հանձնաժողովների վրա ունենալ առարկայական ազդեցություն։ Եվս ես վերջերս մի նշանակում եղավ ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել։ ՀՀ համալությամբ եւ օրենքով մեր կենտրոնական բանկը մեր ասելով իրապես չի ենթարկում կառավարությունը։ Ես համալությամբ եւ կենտրոնական բանկի մասին օրենքով։ Եվս վերջերս կենտրոնական բանկի նախագահը, որի վարած քաղաքականությունից է կախված քո երկրի տնտեսությունը, նշանակվեց ոչ ավել, ոչ պակաս Բաբկեն Արաքցյանի մտերիմ մարդը, իր փեսան։ Այսինքն առերևույթ Լևոն Տեր-Պետրոսյանը չի երևում, բայց շատ կարևորագույն հարցերում, կարևորագույն պաշտոններին, այո, նշանակվում է Լևոն Տեր-Պետրոսյանի ամենահավատարիմ եւ ամենամտերիմ մարդիկ, այնպես ինչպես 16 թվականի ապրիլյան ռազմական գործողությունների հանձնաժողովի նախագահ նույն Անդրանիկ Քոչարյանն է։ Սա երեւությունը, այսինքն մեծ հաշվով Նիկոլ Փաշինյանը, որը այո, ես համաձայն եմ նաև այն գնահատականին, որ ինքը Հայաստանում ԱՄՆ դեսպանի աշխատողն է, դա կա, բայց նրա վրա գործնականում էական ազդեցություն Լևոն Տեր-Պետրոսյանը, որտեղ նաև նրա դասերակությունը, քաղաքական հասունացումը, այսպես ասած, աշխարհ ճանաչողությունը, աշխարհընկալումը տվել է Լևոն Տեր-Պետրոսյանը մյուս ամենամտերիմ անձանցից մեկը, որը 90-ականներին 89-90 թվականից առ այս պահը Լևոն Տեր-Պետրոսյանը ամենամոտ շրջապատի մարդն է արում։ Դա Նիկոլ Փաշինյանի առաջին գլխավոր խորհրդականից Արսեն Խառատյանի մայրն է, Հրանուշ Խառատյանը։ Այսինքն իրողություններ կան, որտեղ առերևույթ դա շատ չի հարաբերակվում, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը փաստացի ունի առարկայական ազդեցություն այսօրվա իշխանությունների վրա։ Դա տեսեք, ասենք, այն ինչ որ դուք ասում եք, դա բոլոր առումներով է հաստատում, որտեղ ասենք Խարվաճարի համար, Քելվաճարի համար, ես հիշում եմ, նույնիսկ շատ արագ տեղի ունեցավ ազգային ժողովի փակնիստ, որտեղ հանդես եկավ Լևոն Տեր-Պետրոսյանը, շատ լավ հիշում եմ, Արարատ գումցյանին նշանակեցին, ուրեմն պատասխանատու Խարվաճարում, որոշակի խնդիրներ շատ արագ հարթելու, որ երբ որ ադրբեջանցիները հետ կգան, այդ խնդիրները հանկարծ միջազգային արենա չբարձացնեն, այնտեղ ինչ որ բաների մասին էր խոսում, որ հիմա ես չեմ ուզում դրանց անդրադառնալ, բայց այն, որ այդ ծրագիրը կար, դա միանշանակ է, նույնիսկ այնտեղ ցավոք սրտի այդ ժամանակ որոշ գետերի վրա եղած կամուրջների հետ կապված սխալ որոշումներ կայացվեց, այդ կամուրջները պայթեցվեցին, հաշվի առնելով, որ կարող է հետ վերադարձնեն, բայց փառք Աստծո Արցախի ղեկավարությունը, իդեմս Ռոբերտ Քոչարյանի թույլ չտվեցին։ Պարոն Հարապետյան, դե լավ, երբ որ թվարկում ենք այն հայանպաստ, ազգանպաստ, պետականակերտ, պետականակենտրոն, չգիտեմ ոնց ինչ հացական ասեք կարող ենք օգտագործել, գործունեությունը, որ ծավալել է Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Սամվել Բաբայանը, շատ շատերը Հայաստանի և Արցախի համար, նրանք թվարկելը նույնիսկ կտևի մի քանի օր, բայց ինչու հանրություն է այդ մարդկանց դիտարկում էին ստերով ու կեղծիքներով, որ իրան հրամցրել են, օրինակ 4 միլիարդ թալան, 2 տարի է չեն կարողանում, երբ որ այդ մարդն ասում է հայտնաբերեք այդ թալանը ու բաժանեք ժողովրդին, մարտի 1, պարզվում է մարտի 1-ի զոհերի հետ կապված վերջերս իրանք խոստովանեցին, որ որևէ բացահայտում չկա, բայց ամբողջ ժողովուրդը դա է մտածում։ Սերժ Սարգսյանի մասին ասենք այդ նույն պատկերացումները։ Հիմա Միքայել Մինասյանի նկատմամբ այդ հետախուզումը կալանավորելու որոշումը, որտեվ Սերժ Սարգսյանի փեսանը առանց հաշվի առնելու, որ նրա պապերը երկուսն էլ ժամանակին Երևանի քաղաքապետ, բավականին մեծ դերակատար, այսինքն ինչու շինծու մեղադրանքները կեղծ բաները այդ մարդկանց մասին հանրության մեջ ավելի շատ է խտացած, տարածված, և դա է հիմնական ազդեցությունը ունենում նրանց նկատմամբ վերաբերմունքի, քան այն դրական գործերը, որ այդ մարդիկ 20-30 տարիների ընթացքում իրենց կյանքի գործունեության ամենաակտիվ շրջանում կատարել են։ Սա ինչով բացատրել, ով է ստեղ հիմնական դերակատարը և ինչն է պատճառը, որ մեր հանրությունը ազգային գործունեությունը զրոյացնում է, բայց կեղծիկ ու սուտը, որ տարածել են այն մարդիկ, ովքեր
մեսօր այդ կեղծիքից ու ստից օգտվում են, դա հասարակության մոտ ավելի ընկալելի, ընդունելի ու կարծեք թե նրանց մեջ որպես դոգմա ասենց քարացած մնում է։ Ձեր այդ ասացին, երբ որ նշեցիք նաև մարտի 1-ի վերաբերյալ, ես կավելացնեմ նաև հոկտեմբերի 27-ը։ 27, այո։ Եվ իրողությունը նաև որ ինչի մասին որ երկար տարիներ ապատեղեկատվություն է տարածվել եւ այդ տարածող հիմնական թերթուններից մեկը ղեկավարում էր Նիկոլ Փաշինյանը իր կնոջ հետ։ Դերին մամուլ, այսպես ասած, որտեվ չփաստարկված բաներ էր տարածում, հիմա եկել է իշխանության իր նախորդ ասացներից, որից է բանը չի կարողանում եւ ապացուցել ունենալով իր ձեռքի տակ եւ իր ապա համակարգ դատական իշխանությունը ցնկած վիճակում եւ չափացուցել այդ նշանակում, որ այնինչ մասին ինքը ասում է, նախկինում սուտ է։ Ինչու են մարդիկ ստին ավելի շատ հավատում, քան ճշմարտության, ասենք, այսպես ձեր հարցադրման մեջ ավելի շուտ այդ եզրը կար։ Երբ մարդը չի փորձում ցանկացած լույսը լսելուց աղբյուրը նայել, հասկանալ պատճառ հետևանքային կապը, այսինքն ինքը տրամաբանել, ինչքանով է այնինչ իրեն մատուցվում, ինչքանով է դա իրականություն։ Բնականաբար այդ կարգի մարդկանց շատ ավելի դյուրին կարելի խաբել կամ մանիպուլացնել։ Վերջին 30 տարվա ընթացքում արեմիտյան հատուկ ծառայությունները բավականին ջանք եւ ֆինանսական ներդրում արեցին Հայաստանը, որպեսզի մարդկանց հիմարացնելը կամ խաբելը շատ ավելի հեշտ լինի։ Մարդիկ չփորձեն հասկանալ իրականությունը որն է, կեղծիքը որն է, այսինքն չմտածեն։ Եվ մարդկանց գնահատումը այլևս հոդվածների տեսանյութերի լինի վերնագրային, այսինքն վերնագիրը նայում ես մեկ նախադասություն սկզբից, մեկ նախադասություն վերջից, եթե ջանան նայել, այդքանով արդեն իրենք այդ խայծ ինֆորմացիոն կուլ են տալիս եւ հավատում են։ Սա ինքը փորձված մեթոդ է, միջոց է, որը տասնամյակներ, եթե ոչ հարյուրամյակներ օգտագործվել է գաղութարարների կողմից գաղութային երկրներում, մարդկանց կառավարելություն աշճանը բարձրացնելու։ Այնինչ որ արվում է մեզ մոտ, իսկ որ Փաշինյան Նիկոլը ինքը ստի բարեխոսն է, այդ մարդը իր ամբողջությամբ էությամբ ներծծված է ստով։ Նա ոտքի վրա կարող է ասել սուտ, հավատալ իր ստին, հետո այդ սուտը այլ տեղի իրականացնել, ներկայացնել որպես ճշմարտություն։ Որոշակի առումով ասենք հայրենին նրա բառամթերքը միգուցե շատ է եւ կարողանում է դյուրին կերպով արագ այդ սուտը գեղեցիկ ձևով հրամցնել դիմացինին։ Բայց եթե դիմացինը կոնկրետ փաստարկված հարցեր տա, նա բնականաբար չի պատասխանելու։ Դա եղավ այնպես, ինչպես երեք, երբ ազգային ժողովում բանակցությունների եւ փուլային տարբերակի հետ կապված պատգամավորներից մեկը հարցում ուղղեց, եւ նա, այսպես ասենք, փորձում էր բարեխաղի միջոցով այս կամ այն ձևով կեղծել, իրականում ինքը կեղծեց, բայց իր կեղծումը այլևս հավաստումն է կամ ապացույցն է, որ իրոք գնում են բանակցությունները եւ այդ փուլայինի վերաբերյալ փաստաթուղթն է սեղան, հա։ Հակառակ դեպքում իր համար շատ պարզ կարող էր ասել, չկա նման բան, ավելին ասել, այնինչ դուք ասում եք զրպարտություն է, որի համար նաեւ պատասխանություն կրեք, որտեղ չեղած բանի համար։ Իսկ այն, ինչ ասվեց Լավրովի կողմից, պարոն Լավրովի, հա, եւ ի հակադարձում Լավրովի, ես վերադառնամ ձեր նախորդ հարցին, ի հակադարձում դրան Զորաբ Մնացականյան, ԱԳՆ եւ այլն, որպիսի ամեն ինչ իր տեղը ընկնի, մի քանի օր հետո Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի գերատեսչությունը, ապա գործակալությունը մի տեղեկություն տվեց, ըստ որի հստակ ասում է, որ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հիմքում ընկած են Հելսինկյան եզրափակի ճակտի հիմնարար սկզբունքները, ներառյալ ուժի չկիրառում, տարածքային ամբողջականություն, ինքնորոշում։ Կարգավորման տարերի մեջ արկա է Լեռնային Ղարաբաղի հարակից տարածքների վերադարձը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակի որոշումը բնակչության կամ արտահայտման միջոցով։ Այսինքն, իրականում հենց այս ամենի շուրջ գնում է բանակցություն, փաստաթուղթ, այդ փաստաթուղթը Ադրբեջանը, այսպես ասենք, արտահոսք թողեց Բրատիսլավայից առաջ 7 կետանոց փուլային տարբերակի, որից հետո համանախագահողները պարտավորեցին կողմերին, քանի դեռ փաստաթուղթը չի ստորագրել, որևիցե տեղեկատվություն բանակցությունների վերաբերյալ արտահոսք չլինի, հա։ Այսինքն իրողությունը սա է, եւ Փաշինյան Նիկոլը կեղծում է, կարողանում է խաբել։ Մարդը եթե ուզում է խաբնել, խաբվել իրեն ցանկացած փոքր սուտնել, որտաս ինքը ստին հավատում է, բայց այդ ստի, ինչպես ասում են, ոտքերը կարճ են։
Աշյանը բար մեր ժողովուրդը, որը խաբվեց Փաշինյան Նիկոլի գեղեցիկ խոստումներին, միանգամից հարստանալու նախորդներին կուլակաթափանելու եւ իրենց բաժանելու մարդկանց մի մասը, այո, փողոց իջավ ակնկալելով, որ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչյանի միլիարդներից իրեն բաժին է հասնելու։ Փաստացի կյանքը ցույց տվեց, որ այդ միլիարդները չկան։ Ավելին, ինչ էլ որ կա, օգտագործելով պաշտոնական դիրքը, ռեկետ է անում Փաշինյան Նիկոլը իր շեֆի հետ միասին, Լևոն Տեր-Պետրոսյանը իր տանը նստած, նա իր բաժնի մասը աշխանաբար կարծում եմ, որ Փաշինյան Նիկոլը երախտապարտ կլինի, գոնե այդքանով, որովհետև այն ինչ Մինասյանը տված իր այսպես ժողովրդին դիմելուց եւ պատմելուց, իր մոտ երբ որ Վանեցյանը եկել է, պարզ շորթում է, երբ որ Վանեցյանը փոխանցում է, որ Նիկոլ Փաշինյանը ասում է, քո ազատության գինը, քո մտերիմների ազատության գինը սիմվոլիկ գումարն է, ասենք այդ սիմվոլիզմի մեջ կարող է մտնել ոչ թե 3 միլիարդ դոլար, ենթադրենք 300 միլիոն դոլար, դա սիմվոլիկ գումար, փոխանցի եւ ազատության մշակ, ինչ որ մի հիմնադրամի, ասենք, այո, բնականաբար ոչ պետական բյուջեին, այսինքն այս մարդիկ պարզ ռեկետյորներ են, շորթողներ են, հայնասիրությունը, հայնասիրությունը իրենց համար միջոց է հարստանալու, իշխանությունը պահելու, անրաժեշտության դեպքում առաջինը իրենք փախնող են, որտեղ դա ցույց է տալիս Նիկոլ Փաշինյան եւ իր շրջապատի ապրած անցած ամբողջ ճանապարհը, սկսած ծառայությունից, որից կուսափել են իր շրջապատի եւ դրսի ռեզիդենտ հասարակական կառույցների անդամակցելուց, հայ-թուրքական բարեկամություն գովերգելուց, ադրբեջանցիների հետ քիրվայություն անելուց եւ այլն եւ այլն, այդ մարդիկ այդպիսին են եւ դուրս է հատուկ ծառայությունը, որ ընտրում են իրենց որպես ազդեցության գործակալ կամ գործակալներ, այդպիսին են ընտրում։ Եթե դուք ասում եք, որ ինչու է այդպես, ինչու ժողովրդը հավատում, որտեղ ժողովրդի մեջ նաև այդ բարոյական ցենզը բավականին իջել է, հակառակ դեպքում մարդը, եթե արդարամիտ է, ինքը ցանկացած զրպարտության, զազրախոսության ինքը չի հավատա, ինքը փաստեր կուզենա, եթե մարդը չի ուզում, ուրեմն ինքը իր ներքինով եւս ուզում է այդ ստին հավատալ, այսինքն իր բարոյական աշխանը, արդարության իր զգացողությունը բավականին իջել է։ Պարոն Հապետյան, նույնը տեսեք, օրենքով դատարանը պետք է ապացուցի մեղավորությունը, հա, մեղադրող կողմը պետք է կարողանա փաստերով, պաշտպանական կողմը իր փաստերով, նա փորձում է ապացուցել իմ մեղքը, մի պաշտպանները փորձում են դատարան դրանից ելնելով որոշում է վճիր է կայացնում, դատավճիր է կայացնում եւ այլն, հիմա իրանք փոփոխություն են կատարում եւ ասում են, ոչ, մենք ասելու ենք, որ Իսագուլյան Գառնիկը, Նահապետյան Հայկը 5 միլիարդ գողացել է, եւ արդեն Իսագուլյան Գառնիկն ու Նահապետյան Հայկը պիտի ապացուցեն, որ չեն գողացել։ Անմեղության կանխավար կասեմ։ Ճիշտ, հակառակը, հիմա գիտեք, այդ բույկը, որ ուզում են խլել, դրա համար գալու են հարցնեն, որտեղից քեզ էս գուրքը։ Դե արի ապացուցի ախպեր ջան, որ կներեք, ես մյած սիրուհի ունեմ, որև այդտեղ, հա, որը ինչ որ մի մեծահարուստի իշխանավորի կինը, որը ինձ ամսական օրինակ 5 միլիարդ փող է տալիս, ու միջ գործն է։ Չէ, կներեք, շատ գրեհիկ բան եմ ասում, բայց կարա չէ մարդը ասի։ Հիմա դե լավ, եկել են ինձ հարցնում են կամ ձեզ հարցնում են, փարկացո, ոչ դուք, ոչ ես այդպես բաներ չունենք, բայց քանի են ապրիորի ասել, ապացուցի, որ չունես։ Հիմա ո՞նց ապացուցես։ Ասելու ես, արեք, տունս, գույքս, ամեն ինչ, կտեսնեք, որ ընդհանրեն ասենք մի 10,000 դրամի չափ է, չէ՞։ Ասելու են, չէ, արտասահմանում ապացուցի, որ Ամերիկայում չունես, է, ո՞նց ապացուցես։ Այ ուրիշի անունով, այն որ Ռոքֆելլերի անունով է, դա քոնն է։ Դե այ ապացուցի, որ դա քոնը չի, հիմա իրանք փորձում են ամեն ինչ եւ հասարակությունը, դու ասում ես, հա, դե թող կան ապացուցեն, որ իրանց չի։ Արի ասա, այ տխմար, այ ոչխար, չգիտեմ ինչ օգտագործես արդեն, որ ոչ թե ես պի ապացուցեմ, որ ես անմեղ եմ, այլ նաև ինձ մեղադրում է պի մեղ կա ապացուցի։ Հիմա ասել եմ 4 միլիարդի մասին, ասում եմ, դե թող ապացուցի, որ չունի, մարդ ինչքան ասում է, չունեմ, այ մարդ ստուգեք, ճարեք ձերը լինի, հա, ասում եք, չէ, դու ասա, որ չունես, մենք ասում ենք ունես։ Հիմա Նիկոլը տանում է սրա, դե լավ, ո՞նց ասել ես հասարակությանը, որ հասարակություն ձեզ ուղղակի այնքան տգետի, այնքան 50-ից ավելի ցածր ուղեղ ունեցողի տեղ են դնում, որ արդեն ճիշտ հակառակն են ասում։
Պարոն Սագրյան, ցանկացած իշխանության զավթումից հետո առաջին չգրված օրենք է սեփականության վերաբաժանումը։ Երբ որ ասում են դու ապացի ես քո ունեցվածքը որտեղից, սրա իմաստը այն չի, որ այդ մարդը ապացի, սրա իմաստը հետևյալն է։ Դուք ունեք 10 դոլար, 5-ը իմն է, ես ընդունում եմ, որ այլևս ապացուցված է, որ այդ 10 դոլարը ձերն է, բայց 5-ը ինձ կտակ։ Այսինքն ինքը փորձում է այնպես ինչպես հիշում եք, մեկ օրվա մեջ, երբ որ բերեցին իշխանության այդ աթոռին, իրեն դրեցին, ասաց Հայաստանում այլևս չկան օլիգարխներ, հիշում եք, չէ՞, գործարարներ կան։ Այսինքն ինքը ասում էր, այ ես հիմա ընտրում եմ, ով մուծվելու է ինձ, իմ կնոջ հիմնադրամին, Լևոն Տեր-Պետրոսյանի այլ հաշիվների, որ հետո կբացվի, վստահաբար կբացվի այդ ամեն ինչը, ուրեմն ինքը գործարար է, այ չի մուծվի, ինքը օլիգարխ է և պետք է ենթարկվի հետապնդման։ Հիմա եկել է այս ժամանակը, այսինքն իրենք, քանի որ դրանց հաշիվները, որ մտածում են միլիարդներ կար, որ իրապես չկա, հիմա մարդը ինչ ունի այստեղ, այդ եղածը փորձելու են վերցնել։ Եթե չես զում զրկվես ամեն ինչից, ինչպես կասեր հայտնի ֆիլմի հայտնի հերոսը, Կորեյկոյին, Բենդերը, ասում էր, պետք է մասը տասին, որ ամբողջը չկորցնես։ Հիմա այս մարդիկ ընկել են Հայաստանում, զբաղվում են պետական ռեկետով։ Կտաս մասը ինձ, գնա հանգիստ քնիր։ Իսկ եթե իրենք իսկապես գտնում են, որ ինչ-որ մարդիկ ապօրինի ճանապարհով հարստացել են, և իրենք չեն կարողանում ապացել, իդեպ Միացյալ Նահանգներում հրաշալի փորձ ունի։ Գիտեք ինչ արեցին ժամանակին։ Ասին մենք հիմա չենք նայում այդ միլիարդը կոմոդ որտեղից։ Ունեք 1 միլիարդ դոլար գույք։ Իսկ դուք մուծել եք 1 միլիարդ դոլարի գույքին համապատասխան հարկ պետությանը։ Այո, որ չեք մուծել, կգնաք կմուծեք։ Այդ հարկը։ Այո, հարկը կմուծեք։ Կմուծեք նաև այն տուժը, որ ժամանակի ընթացքում չեք մուծել, մնացածը ձերն է։ Այսինքն իրականում եթե այս մարդիկ ուզում են, որ պետ բյուջե գնա մարդկանց այդ ժամանակին ինչ-որ բան, որ թաքցել են, ապա ապացուցում ես, որ գույքը իրենն է, իր ընտանիքին փոխկապակցած անձաց է, եթե դուք այսքան անշարժ շարժական գույք ունեք, ակտիվ ունեք, այդ ակտիվը պարտավորեք ժամանակին պետությանը հարկ մուծել, չեք մուծել, ձեզ կդատեմ հարկերին, հարկերից թաքցնելու, հարկերից խուսափելու համար, և ոչ ավել, թող գնան մուծեն։ Արդարացի, արդարացի, Ամերիկայի Միացյալ Նահանգները ճանապարհով անցել է, թող անցնեն, ինչու չեն անցնում, առանց որ կա շատ հաջողված փորձ, որտեղ իրենք պարզ շորթողներ են, հիմա այդ շորթումը, երբ որ ժամանակին Նիկոլ Փաշինյանը հոդվածներով է շորթում, հիմա պետական պաշտոնը օգտագործելով է շորթում, փորձում իրականացնել, կազմակերպել, հակառակ դեպքում չկա տրամաբանություն, երբ որ 2 տարի լինելով իշխանություն, Աջուձախ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյան ժամանակ գող ու ավազակ էին, իսկ Լևոն Տեր-Պետրոսյան ժամանակ հրեշտակներ էին, պարզում է, հիմա այդ գող ավազակներից դատական վճիռները որքան գումար է փոխանցվել բյուջե, ով կարող է ասել, այդ միլիոններ, հարյուրավոր միլիոններ, որ խոսում են, ինչքան բյուջե մտավ, և ինչքան իր կնոջ հիմնադրամի տարբեր ուրեմն կազմակերպությունները անատել մուծեցին։ Ակնհայտ է, նույնիսկ այդ հիմնադրամը շեղող տարբեր, այո, այո, դուք հիմնադրամը, այո, կան հաշվի հավաներ, որոնց մասին չեն ասում, սա այդպես ժողովրդին, այսպես ասենք, կուտ տալու համար է։ Իրականում մարդը պաշտունները փորձում են օգտագործել շորտման համար։ Հակառակ դեպքում քո քայլերի տրամաբանությունը իրավունքի դաշտում պետ բյուջեն լցնելու նպատակով այլ պետք է լիներ, և այդ այլի հրաշալի փորձը ունի Միացյալ Նահանգները։ Հիմա ինչ է սպասվում ես վաղը, վաղը արդյոք Աննա Դանիբեկյանը կարող է մի այլ հիվանդություն պարզվի, հիմա էլ ներողություն, չի թվիրահատեց, հիմա էլ հանկարծ ուրիշ մի հիվանդություն թվիրահատվի, թե վաղը կհամարձակվի արդար որոշում կայացնել և փոխել Ռոբերտ Քոչյանի խափանման միջոցը։ Պարոն Սագրյան, այստեղ խնդիրը Ռոբերտ Քոչյանի խափանման միջոցի մեջ չի։ Ռոբերտ Քոչյանը պատանդ է, ավելին ասեմ, ինքը ռազմագերի է, դա առերևույթ չի երևում, բայց քանի որ պատվիրատուն թուրք ադրբեջանական տանդեմն է նաև, ոչ միայն նաև, ապա Ռոբերտ Քոչյանին գերեվարել են թուրք ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարությունը նաև, այլոք ևս։ Հիմա ինքը եթե պատանդ է ու ռազմագերի, էական չի Ռոբերտ Քոչյանի նկատմամբ խափանման միջոցը փոխեն, թե չէ, էական նաև, որ իր նկատմամբ քրեական հետապնդում չլինի, ճիշտ է։ Ահա, ես ձեզ վստահեցնում եմ, քանի օրվա իշխանությունները իրենք են որոշում կայացնելու
Հայաստանի ներքին կյանքին վերաբերվող ամեն հարցում, լինի օրենսդիր, գործադիր թե դատական մարմիններում, Ռոբերտ Քոչյանի նկատմամբ իրավական հետապնդումը շարունակվելու է։ Նույնիսկ եթե տեսականորեն վերցնենք, որ ուրեմն այս գործով ոչինչ չկարողացան ապացուցել, ինքը բանտից դուրս չեկած կամ բանտից դուրս եկած հաջորդ օրը այդ Պողոս Պողոսյանի սպանությունը մարդիկ վկաներ են գտնել, ոնց որում դրա եղբոր հետ եւ այլ շրջաններում մարդկանց հետ աշխատել են, հենց այնպես չի։ Մեկ էլ պարզվի հաջորդ օրը այլ քրեական գործով նույն Ռոբերտ Քոչյանի ենթադրենք կալանավորում են։ Այսինքն Ռոբերտ Քոչյանը ազատության մեջ կլինի որպես այլևս չմեղադրյալ, ոչ մեղադրվողած միայն այն ժամանակ, երբ այս իշխանությունները, որոնք սպասարկում են Թուրքիայի, Ադրբեջանի եւ իրենց ռազմավարական դաշտակից երկրների ազգային պետական շահերը, Ռոբերտ Քոչյանը եւ իր նմանները, բոլոր նրանք, ովքեր խանգարելու են Արցախի հարցի փուլային տարբերակին, ովքեր երկում փորձելու են վերականգնել օրենքը, օրենքի գերիշխանությունը, օրենքի դիկտատուրան, այդ մարդիկ հետապնդվելու են եւ ասածը տեսական չի, հիշեք 92-93 թվականից մինչև 97 թվականը ինչ էր կատարվում Հայաստանի Հանրապետությունում, որքան քաղաքական սպանություններ, որքան մարդ ստիպված Հայաստանի Հանրապետության տարածք ընտանիքներով լքեց, որքան մարդ ունե զրկվեց, հարցերի մեջ մեղադրում են, որքան մարդ ունե զրկվեց, հիշենք այդ, եւ որտեղ է, այսպես ասենք, այդ գործի գլխավոր կատարողներից մեկը Վանո Սիրադեղյանը, Փաշնյան Նիկոլը էֆորիայի մեջ է։ Իսկապես ինքը ասում է, այս պայն ես հաղթեցի, լավ է։ Ինքը անգամ ավելին ասեմ, ինքը այդպես չի մտածում ոչ իր ընտանիքի, ոչ իր զավակների ապագայի մասին, երբ որ ինքը ֆիզիկապես չլինի, ասեմ։ Ինքը չի մտածում։ Երբ որ մարդը մտածի, ինքը հասկանա, որ իր իշխանությունը հավերժ չի, ինքը գնալու է։ Իսկ եթե իր գնալուց հետո իշխանության գար իր թշնամիները, ինքը պատկերացնում է, նույնիսկ եթե ինքը հայտնվի օրինակ Կանադայի վարչապետի նասկու մեջ հայկական երագույնով, ապա իրենք փորձեն պատժել նաև այդ նասկու մեջ, այլ չեմ ասում ուրիշ տեղերում։ Քանի որ Արտյոմ Պեպանյանի հաղորդումն է շուտով եւ արդեն ինձ զգուշացնում են, որ մենք չարաշահում ենք մեր եթերաժամը, մենք վաղը անպայման դատից հետո, որոշում կայացնելուց հետո, հուսով եմ պարոն Հապետյանի եւ նաեւ կլինեն ուրիշ բանախոսներ, կփորձենք ավելի ուշ ժամի կազմակերպել եթեր եւ քննարկել, թե ինչ տեղի ունեցավ դատարանում եւ ոնց այդ ամեն ինչը ընթացավ։ Ինչ որ հուսով եմ վաղը մենք ավելի ուշ ժամի 8-ի կողմերը, 7-ի 8-ի կողմերը անպայման եթերում կլինենք եւ կփորձենք վերլուծել այն ինչ տեղի է ունենում, իսկ վերջի խոսքի իրավունքով պարոն Հապետյան ուղղակի կար, որտեղ ինձ զգուշացնում են, որ Պեպանյանը կարծում եմ սա նաև մեր ժողովրդի համար դաս է, դաս, բայց որը ցավոտ դաս է, ուսուցչի վատ դրած գնահատականի կամ ապտակի դասն է, արթնացնող դասն է, այսի բժշկի արթնացնող ապտակն է։ Ինչպիսին պիտի չլինի երկրի ղեկավարը, ինչպիսին պիտի չլինի քաղաքական թիմը, ինչ բարոյականությամբ պիտի օժտված լինի քո երկրի վաղվա ապագա կառավարիչները, սա դաս է։ Եվ կարծում եմ, եթե մեր ժողովուրդը այս քննությունը բռնեց, ապա ապագայում առավել քան համոզված եմ, մեր ժողովուրդը, մեր ժողովրդի ստվար մասը ինքը մաքրված կբերի այն մարդկանց, ովքեր իրենց անցած ճանապարով, մեր երկրին ծառայություններով, հաղթանակներով, այդ անձին որպես մարմնավորումը եւ մարմնացումը մեր երեխաներին, մեր ապագային եւ մեր ինքնիշխանությունը վերականգնող Հայաստանի արժանի կառավարիչներ կունենա։ Եթե ոչ, այս քնությունը մենք եթե շատ վատ բռնեցինք, կարծում եմ 15 թվականը կարող է մեզ համար շատ ավելի լավ տարբերակ լինել, երբ որ այնուամենայնիվ 15 թվականի ցեղասպանությունից հետո մի քանի 100 հազար հայ կարողացան Թուրքիայից փախչել եւ այլ երկրներում պատսպարվել։ Նույնիսկ կարող է դա չլինի։ Չի, իհարկե դաժան նոտա է, բայց ինչ արած, դրա համար մեր հասարակությանը, մեր ժողովրդին, մեր քաղաքացիներին կոչ ենք անում, հավա մի այդքան ցածր որակի վերլուծություններ արեք գոնե ինքներդ ձեզ համար,
Լսեք Իսագուլյանին էլ, Նահապետյանին էլ, Փաշինյանին էլ, Ստոպիկ Սաֆարյանին էլ, Սաֆարովին էլ, լսեք բոլորին, չենք ասում մի լսեք։ Բայց վերջապես ձեզ Աստված մտածելու ունակություն է տվել ձեր ուղեղով հանդերձ, որ դուք կարողանաք ճիշտ եզրակացություն անել։ Այլապես ով գոռում է ինչ-որ բան ձեռին կամ չգիտեմ որտեղ ասում է սա խիար է, ավա վերցրած իսկապես մի վազեք, որտեղ դա ձեր զավակների, ձեր թորների, ձեր ծորների, ձեր ապագայի համար է։ Մտածեք այս մասին։ Իսկ մենք վաղ անպայման կհանդիպենք, նորից եմ կրկնում մի քիչ ուր ժամին, իսկ հիմա տաղավարը զիջենք մեր Արծուն Պեպանյանին, որը հերակապով կարծում եմ պետք է կապի, չգիտեմ, անկեղծ ասած, բայց ինձ արդեն շտապեցնում են։ Տեսություն, վստահ եմ, վաղ կհանդիպենք։